Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի ֆինանսական միջոցներով Գեղամավան համայնքում նախորդ տարի ավարտվեցին մանկապարտեզի երկու մասնաշենքերի հիմնանորոգման աշխատանքները։ Երրորդ մասնաշենքի վերանորոգմամբ մեկ ամիս անց հիմնադրամն ամբողջությամբ ավարտին կհասցնի 120 տեղանոց մանկապարտեզի շինարարությունը։ Համայնքի համաֆինանսավորմամբ ընդհանուր աշխատանքների համար ներդրվել է մոտ 180 միլիոն դրամ։ Հիմնադրամը հոգացել է նաև մանկապարտեզի գույքային և տեխնիկական հագեցվածության խնդիրը։ Տարածքային զարգացման հիմնադրամի ֆինանսավորմամբ ևս մեկ մանկապարտեզ այս աշնանը շահագործման կանձնվի Դդմաշեն համայնքում, որի համար հիմնադրամը համայնքի համաֆինանսավորմամբ ծախսել է մոտ 64 միլիոն դրամ։ Ցանկապատը բոլորը արված է, արտաքին բարեկարգումները հրապարակներով բոլորը արդեն ավարտված փուլում են։ Հիմա կատարում են ներքին հարդարման աշխատանքները։ Նախատեսում ենք աշխատանքները ավարտել մոտ 1-1.5 ամսից։ 91 թվականից իր գործնեությունը դադարեցրած նախադպրոցական հաստատության երկու մասնաշենքերի հիմնանորոգումը կատարվել է նախորդ տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից Գեղարքունիքի մարզին հրատապ լուծում պահանջող հիմնախնդիրների համար տրամադրված ֆինանսական միջոցներից հատկացված 63 միլիոն դրամի հաշվին։ Հանրապետության ղեկավարության աջակցությամբ հիմնանորոգված և եվրոպական չափանիշներին համապատասխանող այս կառույցները հաճելի նվեր են նախադպրոցական տարիքի երեխաների համար, գտնում են նշված համայնքների բնակիչները։ Մեր մանկապարտեզը 4 խումբ 100 երեխայի համար նախատեսված։ Այս պահի դրությամբ գյուղում ունենք 95 երեխա, որոնք պետք աճախեն մանկապարտեզ։ Ես հույս ունեմ, որ անպայման բացի Դդմաշենի երեխաներից կողի համայնքի երեխաներն էլ, որ եթե տեղ ունենան լրացնելու, անպայման կլրացվի։ Նախադպրոցական կրթություն տալուց զատ մանկապարտեզների գործարկումը նշված համայնքներում կլուծի նաև զբաղվածության խնդիր։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Առաջին ալիք։